Պարոն Ջանգիրյան, այսօր ազգային ժողովի դիմաց բողոքի ակցիա էր եւ ցուցարարներից մեկը մի շարք հարցերի հետ մեկտեղ նաեւ բարձրացրեց ձեր առաջադրման հարցը, նշելով, որ իբրև իմ քայլը դաշինքը գործողում է ձեզ դատական բարձրագույն դատական խորհուրդ, որպեսզի դուք ճնշում գործադրեք դատավորների վրա։ Եվ քանի որ ձեր ներառական խոսքում դուք նաեւ խոսեցիք զտման անհրաժեշտության մասին, այդ բառը օգտագործեցիք, իմ հարցը հետեւյալն է. դուք պատրաստվում եք ճնշում գործադրել դատավորների վրա գործողվելով բարձրագույն դատական խորհուրդ, եւ եթե այո, ապա ի՞նչ գործիքա կազմ ունեք դրա համար։ Շնորհակալություն։ Իմ բոլոր լիազորությունները հավասար են ԲԴԽ մնացած անդամների բոլոր լիազորություններին։ Այդ լիազորությունների մեջ կա գրած, որ ես պիտի ճնշում գործադրեմ։ Չկա։ Օրինակ հիմա ես մի հարց եմ սրա հետ պատասխանեմ, չգիտեմ այդ հարցը կբարձրաձայնվի թե չէ։ Օրինակ ասում են, որ ես գնում եմ այնտեղ նախագահի պաշտոնի։ Ժորժ ջան, նախագահ պաշտոնավարում է, մեկ։ Այդ պաշտոնավարման համար ես քան գիտեմ, նա 1 տարի եւ ավել դեռ ժամանակ ունի։ Ասինքն ես ո՞նց եմ գնում։ Ինչ, այստեղ այս ամբիոնից հայտարեմ, ես նախագահ եմ, թուրը առնեմ գնամ այնտեղ։ Այդպիսի խոսակցությունները կամ հարցադրումները ինձ թվում է այսպես խիստ կասկածելի աղբյուրներից բաց թողնված տեղեկատվություններ են, որոնք իրականությանը չեն համապատասխանում։ Իհարկե, եթե հերթը գա հաստի իրավաբան, գիտնական անդամների նախագահության հարցին, այնա մեկն էլ իմ աղքին ուսանողն է նստած, եթե իրենք ինձ առաջարկեն, ես շոյված կզգամ, կհամաձայնեմ, չեմ հրաժարվի։ Բայց հիմա ես չեմ գնում այնտեղ նախագահի պաշտոնը գրավեմ, չգիտեմ, պաշարեմ, գրավեմ, ինչ անեմ։